Մի բան, մի վայրկյան։ Ես հայտարարությամբ հանդես եմ եկել, ոչ մեկից ոչ մի բան չեմ պատասխանում։ Հայտարարությամբ հանդես եմ եկել, լռեք։ Մի խփեք։ Ես էլ չեմ խփում, խփողը դուք եք, ես չեմ խփում։ Տեսեք, ես մի րոպե, մի րոպե։ Շփոթվել եմ, ասել եմ, հայտարարություն եմ տարածել, եթե դուք սա, այ սա է ձեր, լսեք, ձեր ինքնությունը սա է։ Թիվը շփոթված եմ ասել, հայտարարություն եմ տարածել։ Չէ, ներողություն, թույլ տվեք խոսեմ։ Վերջ։ Չեմ տալիս ձեզ։ Լսեք, չեմ տալիս հարց։ Ներողություն եմ խնդրել։ Հարցազրույցում մի քանի անգամ դուք ասում եք, որ Լսի, ներողություն եմ խնդրել։ Հեռացեք սենից։ Հանգիստ պահեք ձեզ։ Լսեք, չեմ տալի հարցազրույց։ Հեռու գնացեք։ Սա ազատ տարածք է։ Եղավ, շնորհակալություն։ Բայց այնուհանդերձ դուք Ասեմ հեռու գնա։ Դուք չեք ուզում այդ։ Ոչ։ Ինչու՞։ Գնացեք ստեղից, չեմ ուզում հարցազրույց ձեզ տամ, հեռու գնացեք։ Այսինքն այդ հայտարարությունը այդպես մնում է։ Բայց շատ վատ շատ վատ։ Ու սա, լսեք, դուք, ես հիմա, լսեք, դուք շատ վատ մարդ եք։ 100 անգամ ասում եմ, դուք ձերն եք անում, որտեվ դուք փող եք աշխատում ձեր, լսում եք, ձեր YouTube-ներով ուզում եք շատ մարդ նայի, բայց ես ձեզ մարդկային ասի, շփոթվել եմ, դուք նորից, դուք այլ հարց չեք տալի, լռեք։ Դուք հարցազրույցում մի քանի անգամ պնդում եք։ Մի քանի անգամ եք ասում։ Որտեվ շփոթված էր ուղեղիս մեջ ասում էի դա, որտեվ կիսել էի ես, երբ որ եղել էր պայթումի դեպքը, այդ 400-ն է, 400 քանիսն էր մեջ։ Պայտակ այդ 210-ով 10 ասեցի։ Սա է եղել, որտեվ ես ուզում էի ասեի, որ այնքանը չեն զոհվել, մարդիկ պայթունից էլ են զոհվել, բայց մարդ եմ, ուղեղիս մեջ այդ թիվն էր եղել։ Տեն շփոթված ասեցի, ներողություն եմ խնդրել, լավ անհարմար չի։ Հիմա սա օրինակ ձև ասում եմ, ոչ շփոթվել եմ, ներողություն եմ խնդրել, որովհետև մարդ ես, ուղեղիդ մեջ միշտ մի թիվ ա լինում, պատահաբար դա ես հայտարարում, որովհետև իհարկե ես առաջի 11 հոգին էլ եմ հիշում, որ ազգային անվտանգության տղեկը մահացավ։ Մոտս դե տպավորությունը բան եղավ։ Էս ա եղել, հիմա ինչ եք ուզում, մարդ եմ, չեմ, էս տարիքի ներողություն։ Ես երեկ ներողություն եմ խնդրում, երեկ ես ներողություն խնդրեցի, հրապարակեցի, որտեղ մեքենայի մեջ եմ հիշել։ Ասի, բայց մի րոպե, 10 ասեցի, ու տենց գնաց։ Ասի, զանգեցի մեր տղաներին, ասի, մի հատ ճշտեք, ոնց որ այնտեղ սխալ թիվ եմ ասել։ Էս սա եղել պատմությունը, ասի, հայտարարություն անենք, ներողություն խնդրենք, մեր եղբայրներն են, մեր քույրերն, ինչի մասին է խոսքը։ Մարդ ես, ուղեղիդ մեջ այդ թիվն ա եղել, դա ես ասում։ Հիմա սա դարձնել ինչ։ Ես այն դեպքում, երբ որ երեկ ասել եմ, հայտարարությամբ հանդես եմ եկել, անհարմար է, ուղղակի սա է, սա մեր ինքնությունն է, իրականությունն է, ինչ ճիշտ հասկացեք։ Մեկը չկար, որ ասեր, բա ինչի տենց է, սա լավ, սա ձև է։ Չէ, բա դրա համար ենք մոտեցել, պարոն։ Չէ, բայց լսեք, ես ասեցի հայտարարությամբ հանդես եմ եկել։ Վերջ, ինչ էր եղել։ Հայտարարությամբ հանդես եկա, ասի ներողություն եմ խնդրում, խոնարհվում եմ զոհերի առջև։ Ինչ ասեմ ուրիշ, մարդը շփոթվել է։ Լսեք, կա մարդ, որ չի շփոթվում։ Բայց ամեն դեպքում ասում եք, որ իշխանական լրատվամիջոցներում ամեն դեպքում այդ ատելությունը գեներացվում է արցախցիների։ Ես երեկ այդ հարցին ներողություն, դուք տեսել եք իմ հարցազրույցը ամբողջությամբ։ Այդ հարցին պատասխանել եմ։ Բայց ինձ սա դուր չի գալի, ես ոչ մեկի գերին չեմ։ Հիմա չի կարա այս ընկերը երիտասարդ, իմ փորձի, իմ կյանքի, իմ պատկերացումների, իմ մարդկային որակների վրա ազդի չի կարա։ Սա լսեք, ինձ լսեք։ Ես շատ լավ ամեն օր կարդում եմ, ամեն օր ամեն ինչից տեղյակ եմ։ Այս մարդիկ, ովքեր որ YouTube-յան այդ տառապում են դրանով, իրանց համար թքած ունեն Հայաստանի Հանրապետության ապագան, Հայաստանի Հանրապետության շահը, չկա այդպիսի բան։ Խնդիրը ինչումն է։ Մարդ ուզում է, որ իր մոտ շատ մարդ նայի։ Մարդ ուզում է, որ դրանից որոշակի եկամուտ ստանա։ Սա ես չեմ կարծում, լրագրությունը ուրիշ բան է, դա ուրիշ բան է։ Ես հասկանում եմ, դրանք նոր գործիքներ են, նոր, այս պահի գործիքներ են։ Մարդիկ այդ գործիքներից են օգտվում։ Եվ պատահական մարդիկ են օգտվում, որոնք որ կրթություն չունեն, որոնք որ այդ մասնագիտական առավելությունը չունեն որպես լրագրող։ Բայց լրագրողը դա մի ուրիշ որակ պետք է լինի։ Լրագրողը ուրիշ պետք է գիտակցություն ունենա, ուրիշ կրթվածության աստիճան, ուրիշ ձև պետք է, ներողություն եմ խնդրում, Ներողություն եմ խնդրում։ Ներողություն, մի վայրկյան, թողեք մինչև վերջ ասեմ։ Լրագրողը պետք է այդ միջավայրը ճիշտ գնահատի, ճիշտ հասկանա։ Խոսքը սրա մասն է։ Հիմա մարդը, տեսեք, Սուքիասյանը երեկ էս ինչն ասում, հարձակում, ասում եմ, ոչ, չեմ տալիս։ Դուք, օրինակ, սա նորմալ եք համարում։ Հիմա լսեք, նշանակում է, որ ինքը իր երիտասարդ հալով, իմ ամբողջ կյանքը ես անցել եմ, դու ոչ մի ներողություն, լսեք ուշադիր։ Ես թեման չեմ փոխում, ես պատասխանեցի։ Չեմ դնում, որովհետև եթե շատ եք ուզում իմանալ, ես տեխնիկական միջոցներ չունեմ, որ ազգային ժողովի ճեպազրույցները իմ մոտ դնեմ։ Ապրեք, շնորհակալություն։ Ես հիմա ներողություն եմ խնդրում, մի բան, լսեք ինձ ուշ, դուք լռեք, ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Լռեք, չեմ տալիս հարցազրույց ձեզ։ Լսեք, ես էլ եմ սկզբունքային։ Դու ոչ մի ձեր, որովհետև ձեզ պահեք, ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Թիրախային հարց ես ձեզ եմ տալու, դուք ոնց եք գումար վաստակում։ YouTube-ներով, բա, լսեք, ի՞նչն է գրանցված։ Գրանցված է, որ եկամուտ եք ստանում, որտեղ ձեզ ի՞նչ է պետք։ Սկանդալ է պետք, որ եկամուտ ունենաք։ Ես բոլորիցս շնորհ, լսեք, դուք եք շեղվում, դուք, լսեք, դուք ասել եք, ձեզ է թվում, բերեք ինձ, սուտ եք խոսում, սուտ խոսեցիք, սուտ Լսեք, որովհետև նորից եմ ասում, լսեք ուշադիր ինձ։ Հայերեն գիտեք, թե գերմաներեն եք, ինչ լեզվով եք խոսում։ Ձեզ ասում եմ, տպավորվել էր ուղեղից մեջ այդ թիվ, դրա համար է ասում, սխալ եք խոսում, որովհետև այլ թիվ էր տպավորված։ Հարցը լսելու ինձ ասում եք հարցազրույց չեմ տալիս։ Չեմ տալիս ձեզ հարցազրույց, չեմ տալու, որովհետև դուք, լսեք, դուք դրանով ուզում եք գումար վաստակեք, մնացածի վրա թքած ունեք, երկրի վրա, երկրի պաշտպանականության վրա, ամեն ինչի վրա։ Դուք որտեղ այդ տեսակն եք։ Ձեզ ասեք, ինչ եք ուզում, ասեք, ես պատասխանեմ, խնդրեմ։ Ամեն դեպքում, խնդրում եմ, սա կարդաք։ Ձեր ամբողջ հարցազրույցում դուք նաև Ալեն Սիմոնյանի ասածին եք ասում եք, որ ճիշտ են, չեն կռվել։ Ներողություն, դուք չեք կարդացել։ Լսեք, ես ասել եմ չեն կռվել։ Չէ, մի րոպե, մենակ թվերը չի։ Այդ հարցին նորից ձեզ լսեք ուշադիր։ Ես լավ տեղեկացված եմ ամեն ինչից, ձեզ եմ ասում, որ 44-օրյա պատերազմի ժամանակ մեծ մասը չի կռվել, մի մասը ինադու սաբոտաժ արել, մի մասը ինադու տվյալներ ա տվել, սա բոլորը գիտեն, ընթացքում էլ կտեսնեք դատական պրոցեսներից։ Հանցագործության մասն է, սպայն հաղորդում եք տալիս։ Լսեք, հաղորդում չեմ տալիս, ասում եմ դատական պրոցեսներով, այդքան որ 5 տարյա քրեական գործեր ա գնում։ Մենք ղարաբաղյան շատ ընկերներ ունեմ Ղարաբաղից ես։ Իրանց հետ հաճախակի շփվում եմ։ Շատերին աշխատանքի եմ տեղավորել։ Իմ ընկերներին, ոչ ընկերներին, անծանոթ մարդկան։ Շատ լավ մարդիկ կան, լավ աշխատասեր մարդիկ կան։ Շատ։ Մեր քույրերն մեծ մասը չի կռվել։ Լսեք, 3000 զոհ, 3000-ից ավել զոհ տրվել է ընդհանուր Հայաստանի եւ Ղարաբաղի բնակչության մասով։ Չեք լսում, 3000-ից ավել զոհ տրվել է եւ Հայաստանից եւ Արցախից։ Են ասել, որ արցախցիները չեն կռվել։ Ոչ, լսեք, դուք մի վայրկյան լսեք, հիմա ձեզ ասում եմ։ Խնդրում եմ ձեզ, դուք ինքներդ որպես լրագրող, ձեզ հետաքրքրում է այդ հարցը։ Իհարկե մեր արցախցի եղբայրները կռվել են, բայց մենք պետք է մի բան ճշտենք։ Արդյոք Արցախում բնակվող 150 հազարը, որ պետք է պաշտպաներ իր սահմանները, մեր արցախցի նրանք ինչքան են զոհվել, Հայաստանի Հանրապետությունից ինչքան։ Ես ուզում եմ ասեմ, այդ երբ որ նայում ենք այդ կշիռը, այդքան էլ այդպես չի։ Դրա համար շատերը չեն կռվել։ Սրա մասին է խոսքը։ Մենակ էր թողել արցախցիները։ Նիկոլ Փաշինյան ասում է ինչ էլ լինի։ Սեպտեմբերն եք ասում։ Հա, ներողություն, չէ, ես խոսացի 44-օրյա պատերազմի մասին։ Սեպտեմբերին ասեց, որ Հայաստանը չի ներքաշվի պատերազմի մեջ, արցախցի այդ 150 հազար մարդը, որ ասում եք, մնացել էր մեն-մենակ 10 միլիոն ադրբեջանցիների դեմ, ինչ պետք է անեին, որ Բացի այդ, Հայաստանը անվտանգության երաշխավոր էր Արցախի, ինչ պետք է կռվեին։ Պետք է բոլորը զոհվեին, պարոն Ես 44-օրյա պատերազմի մասին ասացի։ Իսկ սեպտեմբերի հետ կապված իհարկե արցախցիները մնացել էին մենակ, որտեղ Հայաստանի Հանրապետությունից օգնություն չի եղել։ Պարոն Սուքիասյան, անվտանգության երաշխավոր էինք, չպիտի կռվեինք, որ դուք հիմա ասում եք Ուրեմն դուք, եթե դուք ներողություն, նախ ով եք, որ Ես Նարեն եմ Գնունի, Մեդիա Հաբ եմ, լրատվամիջոց։ Լսեք, Մեդիա Հաբ լրատվամիջոց եք, գնացեք ձեզ ֆինանսավորողից հարցրեք ոնց պետք է լինել։ Շնորհակալություն։ Ինձ էլ կարևոր չի։ Ասեք, ինչ եք ուզում, պատասխանեմ Ասում եմ, չպիտի կռվեինք, հա, չպիտի անվտանգության երաշխավոր լինեինք, եթե Հայաստանի Հանրապետությունը պետք է նայի ընդհանուր Հայաստանի Հանրապետությունը սա մեր միակ միջազգայինորեն ճանաչված պետությունն է, մենք պետք է շատ զգուշ լինենք, շատ խելոք լինենք եւ պետք է այնպես անենք, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ռիսկերի չդիմի եւ Հայաստանի Հանրապետությունը հարատև լինի։ Սա է խնդիրը։ Լինելու է հարատև ըստ ձեզ, եթե Այդ արդեն լինելու է, չի լինելու, իհարկե կլինի, եթե մենք բոլոր այն նորմերը, որոնք որ միջազգային օրենք կա, ճանաչենք, Սուրբ Գրքի պես ընդունենք։ Շնորհակալություն բոլորիդ։ Դուք նորից չէ, ոչ մի որովհետև չկա։ Մենք պետք է մի հատ հասկանանք ձեր իրավունքները ու մեր իրավունքները։ Այդ ձեզ եմ ասում։ Որպես երիտասարդ պետք է հասկանանք։ Իսկ նորից ես բացարձակ մի բան եմ ձեզ ասում, մարդը կարա շփոթի, վերջ։ Մարդը իրոք ուղեղիս մեջ ոնց որ այդ պահին չգիտեմ, ուղեղիս մեջ էդ էր, 210-ին 10 ոնց որ ասեց։ Սա է։ Դուք պարզապես հարցը չլսեցիք, ես ինչ։ Չէ, ախր գիտեք ինչ կա, ես ասի պարզաբանումը տվել եմ, դուք չի կարելի։ Ես ձեզ ասում եմ, դուք որպես լրագրող շատ վատ եք անում։ Հա, օքեյ, դա ձեր կարծիքն է եւ դուք կարող եք նման կարծիք ունենալ, բայց տեսեք, չէ, կարող եք այլ կարծիք ունենալ։ Տեսեք, դուք որ ասում եք զոհ չի եղել, դուք որ ասում եք, տեսեք, 10 զոհ չի եղել, 10 զոհ է եղել, դա ուրիշ է, զոհ չի եղել եւ 210 զոհ է եղել։